Բարիուս Երեկո։ Ես ինչպես խոստացել էի, արդեն պատրաստ եմ իմ երեկոյան ինստամերկին։ Ահա, բարի ձեզ, նաձինիչը։ Ողջույն Սիրուն ջան, ո՞նց եք։ Լավ, շատ լավ, դուք ո՞նց եք։ Ես հիմա արդեն իսկապես որ շատ լավ եմ։ Ես թույլ տվեք ներկայացնել իմ հյուրին, Սիրուն Մինաս։ Մենք նրան կոչում ենք Սիրուն Սիրուն, որովհետև Սիրունը նրա անունն է, հատուկ անուն է, այսինքն գրում ենք մեծատառով, եւ Սիրունը նրան բնորոշող այն ածականն է, որով ամենաքիչը մենք պետք է բնորոշենք Սիրունին։ Շնորհակալ եմ շատ։ Սիրուն, ի՞նչ կա մեկուսացումից։ Ի՞նչ պատկեր է ձեզ մոտ ընտանիքում դիրում։ Ես մտածում եմ, որ ես շատ դրական եմ դրամադրված մեկուսացման, ինքը ոնց որ պարտադրողական արձակուրդ լինի մամայ։ Այդ տեսակետից ուրախ եմ։ Այսօր ամուսնուս հետ խոսում եմ, ասում եմ, ինչ լավ է, մենք հաստրեցինք անցած տարի ամուսնանանք, պատկերացնում ես մեկուսացում լինենք ու ամուսնացած չլինենք։ Սիրուն, ուրեմն քեզ բնորոշ ամենա երկու տարօրինակ բաներն են՝ քո բացառիկ գեղեցկության զուգահեռ խելքդ եւ հումորդ, որովհետեւ սովորաբար ասում են գեղեցիկ կանայք չեն լինում շատ խելացի եւ չեն լինում հումորով, դե ինձ թվում է այսօր այդ կարծրատիպերը մենք կկոտրենք բոլոր առումներով։ Հիմա ասում այդ անեկդոտը կա հայտնի, որ ասում է հետը շփվեցի, պարզվեց մի հրաշք անձնավորություն։ Հիմա ամուսնուց գոհ ես, լավ է ամեն ինչ։ Հա, չէ, հենց որ հրաշք անձնավորություն այդ հաստատ է։ Արժիր կարանտինում իր հետ լինել։ Մեր օկտատերից Օֆելյան գրում է, ինչ քաղցր է խոսում։ Այո, Սիրունը շատ քաղցր է խոսում։ Սիրուն, ինչպես եղավ, որ որոշեցիր ընտրել կոսմետոլոգի մասնագիտությունը։ Ну, իրականում ես պլաստիկ վիրաբույժ եմ մասնագիտում, ուղղակի ավելի շատ ներարկումներն է շահարկվում։ Երկրորդ մասնագիտական ընտրությունը, առաջինը գինեկոլոգիա եմ ընտրել, մանկավարժ գինեկոլոգ։ Բայց շատ լավ մասնագիտություն է, շատ լավ։ Հայրս գինեկոլոգ է, երևի դրանից դրթված ինչ-որ հաշվարկներ անելով ընտրել էի, բայց հասկացա, որ չէ, ուսանող տարիներից միշտ եմ գնացել եմ, մասնակցել եմ պլաստիկ վիրատություններին, հասկացա, որ հաստատ իմը մեկը պլաստիկ վիրատություններն են, ու Աստված ինձ մի շանս էլ տվեց մասնագիտություն ընտրելու, արդինատուրա փոխելու, ընտրեցի պլաստիկ վիրաբուժություն։ Սիրուն, մեր օկտատերից մեկը հարցում է, կան մարդիկ, որոնք ձեզ ասում են Մինաս։ Շատ։ Հայրիկիս միշտ մտածել եմ, որ իր անունն է Մինաս, որովհետև մենք Յան չունենք։ Իրականում Յան ունեցել ենք ժամանակին, բայց քանի որ պապիկս ու նախնիներս Հայաստանում բնակող հայեր չեն եղել, Յաննը ժամանակի ընթացքում սղվելու ուղակի Մինասն է մնացել ու ինձ էտենց է հասել։ Սիրուն, մեր օկտատերերը հարցում են, իսկ ինչ արմատներ ունես, ինչ ազգության, ինչ խառնուրդներ ունես, եւ նաեւ երկրորդ հարցը հարցնում են, կնճիրների դեմ ինչ կառաջարկես, բայց որ չլինի բոտոքս։ Սկսեմ պապայի կողմից, հորս կողմից իրականում իրանք Իսֆահանից, Պարսկաստանից Հնդկաստան գնացած հայեր են, երկու-երեք, այսինքն իմ պապիկի պապիկը Իսֆահանից գնացել են Հնդկաստան, այնտեղ ապրել են, ու իմ հայրիկը ծնվել է Հնդկաստանում, բայց իմ մյուս կողմից էլ տատիկս ինքը անգլուհի է, այսինքն իմ պապան ստացվում է կես հայ, կես անգլիացի, բայց ինքը երբեք չի ասում, որ ինքը անգլիացու արյուն ունի, բայց փաստացի ունի։ Չի ընդունում, այս ինքը նիգերացի է, մաքուր, զուլալ, այդ առումով խառնուրդներ չունենք։ Ես հուսով եմ մի օր առիթ կլինի, ես ամենից հետո վերջապես գանք
մայրիկիտ հյուր եւ պատրաստ ենք համի ուժով ինչ որ ավանդական նիգերական ուտեստ կառնած հայկականի այդ մայրիկին ու որ ես վստահ եմ այնտեղ իմ սիրած համեմունքները շատ կլինեն Սիրուն ջան հիմա անդրադառնանք կնճիռներին նայ ես ինքս չէ աշխարհի դե կնճիռներն ունեմ ու չասեմ տեսնես չէ ես դե նորմալ այ ասենք 38-ից վերև այդ ամենը պետք նորմալ բայց ցանկալի ուրց լինի Ինչ անենք։ Բայց այն բոլոքսի ես ես նայ, սիրուն, ես ես դեմքերից ինքս սփախեմ եմ։ Այդ ինչ է։ Նայ, հիմա սկսենք ամենապրիմիտիվ բաներից։ Ոնց որ բժշկության մեջ միշտ ասում են հիվանդությունը ավելի հեշտ է կանխարգելել, քան բուժել։ Նույնն էլ իմ կարծիքով այդ կնճիռներն է։ Ավելի հեշտ է կանխարգելը, ու իհարկե այտենց մեծ խնդիր չի վերածելը, բայց օրինակ աղջիկներ ունեմ, թեկուզ ծանոթ կամ ում հետ որ շփվում եմ 20-22 տարեկան, ում ասում են, «Ա, ես դե բան չեմ անում, բնականից լավն է»։ Օքեյ, բնականից լավն է, բայց կամ մի տարիք, որ այդ բնականը քեզ չի պահելու։ Դրաမှာ պետք է սկսել ինչքան հնարավոր է շուտ խնամել։ Այդ կլինիկ սուկներ, խոնավեցում, ճիշտ սկրաբ, էքսֆոլիեյշն, ինչ որ պետք է խնամել, իսկ աղջիկները սպասում են 35-ից հետո, այդ ասում են, բայց ես բոտոքս չեմ ուզում։ Հա, բայց պետք է մտածել մինչև այդ ճիշտ խնամքի դեպքում հնարավորինս գոնե հետաձգվումը լուրջ խնդրի հետ պայքար այդ պատերազմը գոնե որոշ չափով հետաձգվում են։ Իսկ ինչ վերաբ մի հատ հանեմ կարծրատիպը բոտոքսի հետ կապված այդ ծառած դեմքերը, հետո հանցնենք, լավ։ Նաեւ շատ մարդիկ հա այն դրանից են վախենում, որ իրանք այսպես պետքա մանգան։ Բայց այդ պարտադիր չի։ Միքը կան այդ կան որ բոտոքսանում են ու շատ նուրբ, շատ իրան մինիկան դեր կա, ուղղակի ավելնոր կնճիռներ չեն ունենում։ Պարտադիր չի անել բոտոքս ու ունենալ սառած դեմք։ Կարելի անել բոտոքս ու կողքինը մենակ նկատի, որ ես ինչ լավ ես թարմացել կամ ես հանգստացել ես, այ մենակ է ստանա։ Կախված մեկ կախված է տեխնիկա, դոզավորում։ Նաև պացիենտներ կան, որոնք հենց գալիս են այս դեմքը ստանալու համար։ Սիրուն, հիմա եթե անդրադառնանք բոլորիս, ստանենք, մեկուսացացենք, ես հիշում եմ հին ավանդական, մայրական, տատական նույնիսկ միջոցներից էր վարունգը, վարունգի կեղևները, որոնք դնում էինք եւ դնում ենք։ Ես մինչեւ հիմա աղքատ պատրաստելիս կեղևը կարող եմ մաքրել եւ դնել դեմքիս, ուղղակի որպեսզի սնուցվի, խոնավացվի։ Եվ լավ խոնավեցնում։ Հա, լավ խոնավեցնում է եւ ինչն եմ ուզում հարցնել։ Կան սենյակային պայմաններում որոշ խնամքի միջոցներ, որոնք օրինակ կարող են օգնել աչքերի տակի սև շրջանակներ ունեցող մարդկանց կամ Վերջը, ֆորմատ ինչ տարբեր։ Այդ նույն պայմաններում ես միշտ նույնիսկ իմ պացիենտներին միշտ ասում եմ ջուր։ Ջուր խմելուց կարևոր բան չկա իմ կարծիքով մաշկի համար։ Այդ նույն պայմաններում ամենտեղ մաքելի ու հաստանելի։ Դրա համար ավելնորդ ոչ ֆինանսական ծախսապետ, ոչ ինչ որ ռեժիմի փոփոխություն։ Ընդհանրապես ջուր խմել։ Վարունգը իհարկե լավ է, ինքը արտաքինից կխոնավեցնի, կլավացնի, բայց մաշկի ինչ է, ինքը ընդհանուր օրգանիզմի արտաքին արտացոլումն է։ Ու իմ կարծիքով ջրից առօրյայում օգտագործելու համար ջրից կարևոր բան չկա։ Այդտեղ մեծ մասին հարցնում եմ, առաջին հարցը ջուր խմում եք թե չէ, երկրորդ հարցը, այսինքն երկրորդը հարց չի։ Սովորաբար կնոջ դեմքից կարելի է հասկանալ ինքը ծխում է թե չէ։ Այդ երկու շատ կարևոր բաները։ Ջուր խմում է թե չէ ու երկրորդը ծխում է թե չէ, որովհետև ծխախոտը հանում է օրգանիզմից ամբողջ խոնավությունը։ Հեղուկը։ Խոնավությունը ինք միշտ ծխողների մոտ կնճիռներն ավելի արտահայտված են, ավելի խոն են ու այնիսկ ավելի դժվար է շտկվում։ Այդ հատվածները ունենում են ավելի մանր կնճիռներ։ Այնուամենայնիվ ջուր ու եթե ծխում եք,
մաշկի խաթր, չգիտեմ, ավելի կարևոր իհարկե պատճառներ կան չծխելու, բայց ասեմ, այն ինչ որ ինքը տաշփում։ Առավելապես լինում եմ նկարահանման հրապարակում եւ շատ եմ լինում արհեստական լույսերի ներքո։ Եվ այդտեղ արդեն որևէ ջուր, ջրի քանակ չի կարող օգնել խոնավեցմանը։ Դու ինքդ ելույթ ես ունենում բեմում, եւ հետաքրքիր է, բեմելից առաջ ինչպես ես խնամում քո մաշկը, ինչով։ Բեմելից առաջ ինձ հստացվում, որ սովորաբար այդ մեզ մոտ տևում է ամբողջ օր, առավոտ արդեն մենք մեյքափի ենք լինում։ Ասեմ, որ մեյքափի ենք լինում ու ամբողջ օրը ստացվում է, որ անց ես կացնում մեյքափով։ Միակ բանը երևի, որ իմ կարծքով անում եմ ի տարբերություն մյուսների, տուն մտնելուն պես պետք է մեյքափը դուրս գա։ Տուն մտնելուն պես, այսինքն մի րոպե ավել ես մեյքափով չեմ մնա։ Քան հնարավոր է իմ կողմից քչացնում եմ այդ մեյքափի ազդեցությունը, հենց տուն եմ գալիս, միանգամից այդ մեյքափը դուրս է գալիս։ Այ հենց հիմա, սիրուն, մեր առաջատար մեյքափ արտիստներից, լավագույն մասնագետներից Հրանուշ Եղոյանը քո ասածին հավանություն տվեց, որովհետև մեյքափը ճիշտ գեղեցիկ անելուց հետո պետք է նույնքան գրագետ ու ճիշտ անպայման հանել։ Ինչ է նշանակում բեմում ելույթ ունենալը քեզ համար։ Իմ կարծիքով իմ դեպքում կոնկրետ ինձ համար ավելի շատ պատասխանատվություն։ Պատրաստ ես։ Ահա։ Դե գնացինք։ Եթե լինեիր տղա։ Ահա։ Եթե լինեի տղա, ոչ մի բան չեմ փոխնի։ Ինչ ես սիրում, սուպ թե փլավ։ Փլավ։ Մեկ-մեկ սուպ, հիմնականում փլավ։ Սուրճ թե թեյ։ Թեյ։ Կախվածությունը ունենում է նաև դրական կողմեր, չէ՞։ Շատ օրինակ, շատ ապրիորի օրինակ, մենք ունենում ենք կախվածություններ մեր ընկերներից, մեր սիրելի կամ հարազատ մարդկանցից, եւ մեր սովորությունները, որոնք կախվածություն են թվում առաջին հայացքից, նաև օգնում են, որպեսզի մենք պահենք մեր կամքը, ամրությունը, թե ոչ։ Ընկերություն ու մարդկանց հետ կախվածության մասին իմ ուղակի ցենց հոգեբանական ցենց խաղը խաղ չի ցենց մտածելակերպը բացի։ Ահա, երբ փորձում միշտ օրինակ մարդուն սիրելը, ինչի ենք սիրում։ Շատ հաճախ մանավանդ աղջիկների կողմից մարդ սիրելն ու կախվածությունը խառնում է իրար հետ։ Շատ հաճախ կանայք կամ աղջիկներ իրենց ընկերոջից կամ ամուսնուց սիրելը խառնում են, որ կախված են այդ մարդուց, ոչ թե սիրում են։ Եթե այդ մարդը չլինի ինքը սա, չի ունենա, նա չի ունենա հոգեբանական ստաբիլություն, չի ունենա սիրո, ինչ որ, չգիտեմ, ինչ որ սիրո աղբյուր չի ունենա։ Մինչև ամուսնանալը միշտ երբ որ իմ կարծիքով պետք է աճես, որ ինչ որ մեկին սիրես, ու մինչև ամուսնանալը միշտ մտածում եմ, ամուսնանամ այն ժամանակ, երբ որ ուղակի սիրեմ, ոչ թե կախվածություն ունենամ։ Կախվածությունները ինձ միշտ դուր չեն եկել, որովհետև կարողանում են ազդել քո որոշում կայացնելու խելամտության վրա։ Ազդում է խելամտության դրա, հա, ազդում են ամեն դեպքում, դու մաքսիմալ ճիշտ որոշում չես կայացնում, եթե ինչ որ մի բանից կամ մեկից կախված ես։ Լավ, բայց պետք է հասնես, սերն էլ է, չէ, որոշումների դրա ազդում։ Ապրեք, երբ որ դու կախվածություն ունես, նոր ես իմանում, սիրում ես թե չէ։ Այս ժամանակ անկեղծ կարող ես սիրել, ոչ թե որ ինքը օրինակ փող ունի, խելացի է, իմ համար սա կանի, իմ համար նրա կանի, առանց իրա ես սա չեմ ունենա, այնուր նույնիսկ եթե չանի, ուղղակի սիրում եմ։ Մեր օկտակ ես դա հասկացել եմ, երբ որ քույրիկին կամ եղբորն ենք սիրում, ինչի համար ենք սիրում, ուղղակի որովհետև ինքը կա։ Ուղղակի կա,
ինքը պարտադիր չի եղբայրն ու քույրերը ամենալավը չեն լինում։ Ուղղակի սիրում ենք, ինքը կա ու ինքը մեր համար ինքը ամենալավն է ու մենք իրան սիրում ենք։ Հաստատ։ Երբ որ այ ես էլ սերը տենց եմ պատկերած։ Ես այդպես էլ հասկացա։ Սիրուն մեր օկտատերերից մեկ հարցնում էր, իսկ ով է Սիրունի ամուսինը։ Ով է այդ երբ։ Ռաֆայելը, Ռաֆայել Վարդանյանը, ոյ քաղցր, ոյս բացատրեմ։ Մեր ուսնեք, որ ինչ պարտադիր է մտնել անպայման այդքան անձնական տարածք։ Չի լսեցի հարցը։ Երեխաներ ունեք, հարցնում են։ Մի տարվա մեջ, այդ արդեն կասկածելի կլիներ։ Ես չկան է ձեր տան հիմնական ուտեստը, որ ինչ է լինի, դա ավանդական պարտադիր պայման է, որ պարբերաբար պետք է պատրաստել։ Բրինձ։ Այնակ եթե, քանի որ հայրիկս Հնդկաստանում ամեծացել, իրը համար, եթե բրինձ չկերավ ինչ-որ մի օր, ուրեմն այդ օրը հաց չենք կերել։ Հա, ես ոնց էր Հայաստանում հացն է, այն պապայիս համար, հայրիկիս համար այդ բրինձն է։ Նիգերիական ավանդական կերակուրը, այ օրինակ ինչպես որ հայկականում հայկական խոհանոցում կա ղափաման, կա հարիսան, կա թեկուս խորովածը ոնց համար, կամ տարատեսակ ավանդական ուտեստներ։ Նիգերիան, իհարկե, Նիգերիան տարբերություն ունենա, որ ինքը տարբեր իրականում շրջաններից է բաղկացած ու ամեն շրջան ունի իր սպեցիֆիկ ուտեստը, հա։ Բայց ասեմ, որ ամենահետաքրքիրը ուտեստը, որը նույն հատուկ բանջարեղենից է սարքվում ինքը, որը նման է կարտոֆիլին, մեծ չոպսերով ավելի մեծ կարտոֆիլը ու մի քիչ ինքը խյուս են սարքում ու հատուկ ինքը սոուսներ ունի ու շատ հետաքրքիր է ու դա հենց ձեռքով տենց ուտում են տարբեր կամ բանջարեղենային, մսային ինչ-որ սոուսներ ալինում, կախված թե ինչ տեղանքում ես իհարկե ապրում, բայց դա շատ հետաքրքիր է ու սպեցիֆիկ, այսինքն եթե չեր սպորցեր, սկզբից կարող է մի փոքր տարօրինակ լինի, բայց արդեն երկրորդ, երրորդ անգամ արդեն զգում ես համ, ինչքան համով է։ Լոլիկ թե վարունգ։ Լոլիկ։ Որն է վերջին ընթացած գիրքը։ Վերջին դեռընթացքի մեջ եմ, իմ սիրած գիրքն եմ նորից սկսել էլի կարդալ, Psycho Cybernetics, ինքը հենց ինքնաբավ ու ինքնագնահատականի հետ կապված հոգեբանական գիրքը, շատ հետաքրքիր, նույնց որ հաճույքի համար եմ կարդում, ուրեմն անգլերեն եմ կարդում։ Ինչ հետաքրքիր է, իսկ եթե մասնագիտական, հայերեն։ Հա, մասնագիտականը ոնց որ տեղ կա երկու սեկտոր, մասնագիտականը հայերեն, հաճույքը անգլերեն։ Յուրաքանչյուր կին Հայաստանում բնակվող կին ունի առանձնահատուկ ճակատագիր։ Դու ամեն օր պայքարում ես տարօրինակ բաների դեմ եւ երբեմն դառնում ես Դոն Կիխոտ, որը անընդհատ պայքարում է հողմաղացների դեմ։ Ես պատկերացնում եմ ինչպիսին եղել քո վիճակը, քան որ դու ունեցել ես մուգ ու գեղեցիկ մաշկ, ինչպես եւ հիմա, եւ տարբերվող արտաքին, ինչպես մենք տեսնում ենք շքեղ տարբերվող արտաքին, բայց իհարկե դա վերում էր իր հետ տեխնիկական բազում խնդիրներ։ Այ որ խնդիրներն էին, որոնց հետ ամենից շատ էիր բախվում եւ դրանց դեմ պայքարել ես քո հումորով կամ քո փիլիսոփայական մտածողությամբ։ Ինքը տարիների ընթացքում մի բան սովորեցի կամ հասկացա, որ
Առաջին այդ բախումները եւ նմանատիպ խնդիրները պետք է քո մեջ չլինեն։ Երբ որ դու համակերպում, օրինակ իմ մոտ շատ տարիներ խնդիր էր, որ օ, ես ինչի իրանց նման չեմ, կամ ինչի այն մոտ սա սենց, իրանց մոտ նա նենց, կամ ինչի, ասենք, իմ ընտանիքում սենց, նենց, ես բոլորին նման չեմ, կամ նույնիսկ ինչի ես անգլերեն էլ գիտեմ, ասենք, ես բայց տենց եմ ծնվել, ես անգլերեն եմ իմացել, բայց բացասականով ես չեմ հասկացել, որ դա իրականում դրական կողմա։ Երբ որ դու ինքդ քեզ ընդունում ես, իրականում արդեն այդ բախումները եւ այլն ավելի հեշտ է ստանում ու շատ դեպքերում կարող ես նույնիսկ այդքան սրտի մոտիկ չընդունես ու հասկանաս, թե դիմացինդ ինչի է դիմացինի մոտ առաջանում այդ զգացողությունները։ Ու մյուս բանը իրականում իմ համար, երբ որ ճակատագրական էր, այդ իմ այցներ Նիգերիա։ Իմը ամբողջ կյանք այն էր, որ օй, ես հայ չեմ կամ կիսով չափ եմ հայ, դրա համար եմ ես տենց անընդհատ ինչ որ բախումների կամ ինձ տենց տարբեր զգում։ Այն որ գնամ Նիգերիա, հաստատ տենց չլինի։ Բայց այդ այցից հետո հասկացա, որ փախնելու տեղ չունես, դու ամենտեղ ես տարբերից։ Որ դու հայ ես։ Հենց այդ Նիգերիայում ես ընդեղ ինձ ընդունում են որպես հայ, որովհետև ընդեղի համար ես շատ բաց եմ։ Առաջին Նիգերիայում մեկն ասեց, օй, բայց դու սպիտակ ես, ես նա մի սպիտակ մարդ տեսել ես դու։ Իմ որ տեսնես կիմանաս, որ ես, բայց ընդեղի համար ինձ, ասենք, ես սպիտակ եմ, ասում լավ, հիմա ինչ ընդեղ բացատրեմ, որ օքե, ես նիգերացի եմ, այստեղ բացատրեմ, որ չէ, ես հայ եմ նաև։ Կա ուղղակի մարդիկ, ու համար դու մի գուցե տարբեր ես, իրենց հետաքրքիրը, թե ինչու ես դու տարբեր։ Տիրուն, ուզում եմ ասել, որ մաշկի գույնը չէ տարբերում, գոնե տարբերվող մարդը տարբերվում է ամեն ինչով, ու իմ միջավայրում շատ են ազգությամբ հայ, մաշկի գույնը, այսպես ասած, սպիտակ ու նման Հայաստանում բնակվող մեծամասնությանը, բայց նրանք շատ տարբեր են։ Եվ դա իսկապես քո ասածով գալիս է նախ ներքինից, այս պահին մեզ միացած հետևորդներին, որի այսօրվա ինստամերկի Instagram-յան ուղիղ եթերի հյուրն է Սիրուն Մինասը։ Իր առաջնային մասնագիտությամբ նա պլաստիկ վիրաբույժ է, բայց առավելապես հանդես է գալիս որպես կոսմետոլոգ, ավելի ինյեկցիաներով, այսպես ասենք, եւ իր երկրորդ հետաքրքիր նոր կոչումով արդեն բեմի արտիստ է, հետաքրքիր ուրախ հումորային երգիծական ստենդափերով Women's Club-ի շրջանակներում, եւ այսօր նա իր ժամանակը հատկացրել է մեզ, ու մենք միասին քննարկում ենք տարբեր խառը խշտիկ հարցեր։ Սիրուն, այ դու առավոտյան արթնացար, հիմա մեկուսացման մեջ ենք խոսում, հետ կամ միայնակ, ինչպես ես եւ ինչով ես լցնում օրդ ամբողջ օրվա ընթացքում, մի վիճակագրական, մի ինչ, մի օրվա վիճակագրություն, սովորական միջին վիճակագրական օր։ Նա առավոտ արթնացանք, նախաճաշ, առաջ չէի նախաճաշում, հիմա բարտերի նախաճաշում ենք, մեկուսացում։ Այդ դրական է երևի։ Առավոտ նախաճաշում ենք, ամուսինս արդեն սկսում աշխատել, իր աշխատանքի հետ կապված, ես կամ սկսում եմ կամ մասնագիտական ինչ-որ մի գիրք, գիրք եմ կարդում կամ մասնագիտական գիրք, օրվա առաջին կես պատասխանում եմ ինստա, մինչև դա մի պատասխանում եմ Instagram, Facebook-ը հնարավորինս ուն կարող եմ պատասխանել, հետո ընթերցանություն, հետո արդեն քանի որ մեկուսացման մեջ ենք, արդեն նաև տանտտեսուհի եմ դարձել, օրը պետք է մտածեմ, թե 3 անգամ ինչ պետք է եփեմ, ու ասեմ, որ դրանից տաներ ինտելեկտուալ աշխատանք չկա։ Համաձայն եմ, ու ասում եմ, բրավո բոլոր տնային տնտեսուհիներին,
Տվում է, որ այս թագավարակ կոչեցյալը կոչված էր գոնե մի առաքելությամբ, որ հաստատ, որպեսզի բոլորը, մանավանդ տղամարդիկ, հասկանան և գնահատեն իրենց կանանց, ընդ որում, դրսում աշխատող կանայք, միևնույն է, այդ նույն աշխատանքը անում են էլի ներսում։ Վայ, ես ինչ ճիշտ թեմայ է, մեկը մեզ գրել, Ժաննան է մեզ գրել, հա իհարկե։ Լավ, վերադառնանք մեր օրեր, սա կարանտինային տարբերակն է, իսկ երբ որ դուք ուզում եք ռոմանտիկ օրեր անցկացնել միասին, ինչ եք անում։ Կարանտինի դեպքում ստացվում է ամեն օր ռոմանտիկ օրեր, որովհետև երկուսով ենք, իսկ դիակին ազատ է, ամուսնուս գրաֆիկն է տենց հեշտ չի, փորձում ենք ինչ-որ տեղ գնել, որտեղ երկուսս էլ սիրում ենք ակտիվություն, բնություն, քայլել, սար բարձրանալ, ինչ-որ տենց բաներ, սիրում ենք տենց ինչ-որ հաճույք, ինչ-որ կամ փոքր ճանապարհորդություն, ինչ-որ մի բան մտցնել, հաճանապարհորդել շատ ենք սիրում։ Ես էլ եմ շատ սիրում, և հիմա մտածում եմ, որ որքան են տխրել բոլոր այն մարդիկ, ովքեր սիրում են ճանապարհորդել, նախ որովհետև մի տեսակ է սպարտադրված անշարժությունը հոգեբանորեն շատ է ճնշում, և երկրորդ ճանապարհորդությամբ մենք բացում ենք մեր մտահորիզոնը, ավելի լայն աշխարհայացք ենք ձեռք բերում, ծանոթանում ենք աշխարհի մշակույթների հետ, և ի վերջո գնահատում ենք մեր ունեցվածքը։ Սիրելի երկիրը։ Ոյ, այնտեղ որտեղ դեռ չեմ եղել, ես անընդհատ ուզում եմ բոլոր երկրները տեսնեմ։ Ինչ լավն է, ոչ Երևան, ապա։ Ոչ թե ապրեմ, այլ տեսնեմ, իսկ ապրելու համար միշտ ասել եմ մենակ Հայաստանում, նույնիսկ չեմ նկատել։ Ես էլ միշտ խոսքով եմ տարվում ու չեմ նկատում, ու շնորհակալ եմ նաև իմ հետևորդներին, որ այսքան հետևողականորեն մեր հյուրերին հարցերով քննում են, ուշադիր նայում են, սիրում են, մեծարվում են, լավն են մեր օրը։ Մեր հանդիպումն այսօր առաջին անգամ էր և վիրտուալ, բայց 29 տարեկանում այս հասունությամբ և այս իմաստությամբ կինը պատկերացնում են ինչպիսի փթուն, ինչպիսի ծաղկուն հոգի է ունենալու 10 տարի անց, ես քեզ մաղթում եմ, այդ թրիչքային զարգացումները թող անսպար լինեն, իսկ մեզ մաղթում եմ քեզպես շատ կանայք, որպեսի լինեն մեր հաղթության։ Նորյակալ եմ սլատ, ինձ շատ հաճելի էր, ինձ նմանապես շատ հաճելի էր, նույնիսկ ժամանակը չնկատեցի ոնց անցավ, սովորաբար այս ժամին արդեն հորանջում եմ, պատկերացրեք, մի հատ չեմ հորանջում, շատ հաճելի էր, ուսում եմ էլի առիթներ կլինեն հաճելի զրույցների։ Շնորհակալ եմ, Սիրուն ջան, լավ եղի, համբույրներս հեռակա, բարի գիշեր, խաղաղ գիշեր։ Սիրուն Մինաս իսկապես սիրուն հոգի ունի և ոչ միայն գեղեցիկ ու յուրօրինակ արտաքին, իսկ ես շնորհակալ եմ ձեզ անթիվ անհամար կոմպլիմենտների համար, ոչ միայն Սիրունին, այլև ինձ, ինչ խոսք հաճելի է և իհարկե ոգևորող, և այնքան հաճելի մի գրառում տեսա նոր նախավերջում, որ սա նազենիական հաղթանակ է վիրուսին դեմ, ես կարծում եմ, որ սա ընդհանրապես մեր ընդհանուր հաղորդակցության այս կերպը, թերս յուրօրինակ հաղթանակ է բոլորիս համար, բոլորիս կողմից, և այո, վստահ եմ, որ այս վիրուսին մենք կհաղթենք հենց միասնականությամբ, բոլոր դրսևորումներում, բայց միասնականությամբ, միևնույն է կա ֆինանսական ծանր հարց, միևնույն է կան տնտեսական ծանրագույն հարցեր, միևնույն է առողջական տարբեր խնդիրներով տարբեր մարդիկ շատ-շատ են, բայց ամենակարևորը, որ մենք չթողնենք հուսահատությանը ներս, դա ամենավատ վիրուսն է, որև է պարագային։ Ես ձեզ մաղթում եմ խաղաղ գիշեր, ես գնամ պատրաստվեմ իմ վաղվա եթերին։